ուժերի հրաբերակցությունը ակնհայտորեն ձեռնտու է Ադրբեջանի եւ այժմ Հայաստանը շատ բան չի կարող անել։ Այս մասին ասել է Սլովակիայից քաղաքական մեկնաբան Ժոզեֆ Հրաբինան, մեկնաբանելով մայիսի 10-ին Ղազախստանի Ալմաթի քաղաքում նախատեսված Ադրբեջանի եւ Հայաստանի ագրոստանխարարների հանդիպումը։ Նա նկատել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ընթացող քաղաքագործընթացի առումով խոսելու շատ բան չկա։ Արդեն հույս ունեմ, որ քաղաքացիական պայմանագիրը ստորագրվի, քանի որ խոսելու շատ բան չկա։ Մնացել է միայն քաղաքական դժգոհությունները, բայց ուժերի հարաբերակցությունը ակնհայտորեն Ադրբեջանի օգտին է եւ Հայաստանը հիմա շատ բան չի կարող անել։ Դրա համար ես հույս ունեմ, որ այս իրողությունը գերակշռում է հայ քաղաքական վերնախավում։ Որսագետը խոսել է նաեւ գործընթացի միջամտող երրորդ կողմերի առկայության մասին, ինչպիսին Ֆրանսիանի։ Այս պահի միակ խոշնդոտը իրավիճակը հայ սարակության ինչպես բացատրելն է։ Շատ դժվար է ասել, թե մինչև տարիվեջ խաղաղության պայմանագիրը կստորագրվի, թե ոչ, սակայն հույս ունեմ, որ արդեն կլինի։ Մենք գիտենք, որ կան երրորդ կողմեր, որոնք միջամտում են գործընթացին, ինչպիսին է Ֆրանսիան։ Ես քոնից չգիտեմ, թե ինչ ներքին պայմանավորվածություններ կան Հայաստանի եւ Եվրամիության եվրոպական պետությունների միջև։ Քաղաքական մեկնաբան անդրադառնալով սահմանների գծանշման վերաբերյալ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ձեռք բերված պայմանավորվածության այն գնահատել է որպես դիվանագիտական մեծ ձեռքբերում։ Ես դա մեծ քայլ եմ համարում փոխհամագործակցության ուղղությամբ, կարծում եմ, սա ցույց է տալիս խաղաղության համաձայնագրի շուրջ ապագայում բանակցելու կամքը։